հավանություն է տրվում բարեփոխված եւ հեյապես լրամշակված որոտանի հիդրոէլեկտրակայանների համալիր Փակ բաժնի դրական ընկերության գույքի առողջարկի պայմանագրի Հատկապես ինչն է փոխվել Որոտան Կասկադի առուցախի որոշ գնահատականներով Հայաստանի համար ոչ շահեկան պայմանագրի նախնական տարբերակում էներգետիկայի նախարարը նիստում չմանրամասնեց նախագծից հայտնի է դառնում միայն որ գնորդը նույն ամերիկյան Contour Global ընկերությունն է Գործարքի արժեքը հայտարարված 180 միլիոն դոլարի կարգի 85.8 միլիարդ դրամ Ոչ թե սեփական աշնորելու, այլ կառավարման տալու նպատակով պետությունը մտադիր է միավորել խմելու ջրի մայրաքաղաքային ու մարզային ցանցերը։ Երևանի քաղաքապետը միանգամից երկու ներդրումային ծրագիր ներկայացրեց։ Առաջինով Թումանյան 25 հասեում Ռենշին ընկերությունը 8 միլիոն դոլարով հյուրանոց կկառուցի։ Մեկ այլ հյուրանոց Սանկտ Պետերբուրգյան ծակման 50 միլիոն դոլար գումարով կկառուցվի հայ ջերմուղի հետ Երևան ջրի միավորման բազատվող շենքի տարածքում։ Երևանի Աբովյան Պուրակի Արագիս տարածքում գտնվող ջրամբարը անհատույց սեփականության իրավունքով փոխանցել Երևան համայնքին։ Նոր ջրամբարի եւ հյուրանոցային համալիր կառուցելու համար։ Աշխատավարձի պարտքի համար նաերիցիների արդեն ամենօրյա ակցիաներին զուգահեռ փետրվարի 25-ից կսկսվի գործարանի տեխնիկական ու ֆինանսական վիճակի գնահատումը։ Նախնական 2.5 ամիս պահանջող հետազոտությունը պարզելու է, թե կաուչուկին զուգահեռ էլ ինչ արտադրանք կարող է տալ քիմիական հսկան եւ ինչ ծախսով։ Ընդհանուր բնապահպանական ռիսկերը բացահայտող աշխատանքի համար համաշխարհային բանկի Երևանյան գրասենյակը Հայաստանի տնտեսության համար նաերիտի կարևորությունից ելնելով 110 000 դոլար դրամաշնոր է տալիս։ Խնդրեմ այն, որ բոլոր այն դեպքերում, երբ որ դա իրացումը ավելի բարձր գնով քան թուփի վրա նշված գինը, հաստիրը վճարվեն այդ ավելի բարձր։ Հասկացա։ Ծխախոտի թուփին նշվող իրացման գինը պարզվում է դոլարի կուրսի տատանման հետ փոխվում է ներկրողի հարկային բեռը, որպեսզի հարկատու հարկահավաքն իրար հետ ավելի ճկուն աշխատեն, ֆինանսական գերատեսչությունն առաջարկում է գրաֆիկով փոխարժեք ֆիքսել ու դա հիմք ընդունել։ Բարձ խնդիրների առաջ կանգնաչինարական ճյուղն է տեղի չարժելու նպատակով գործադիրը փաստաթղթերի ցանկ ու կարգ սահմանեց, որ կարողանա օրենքի խոստացածի պես երամսյակը 1 վերադարձնել հիպոթեքով բնակարան ձեռք բերած քաղաքացիների աշխատավարձից գանձված եկամտային հարկը։ Ընդ որում օրենքը հետին ուժ է ունենալու եւ տարածվելու է նոյեմբերի 1-ից կատարված գործարքների վրա։ Նպաստում ենք, որպեսզի մեր քաղաքացիները կարողանան առանց տոկոսի հիպոթեքից օգտվել եւ ունենալ բնակարան ձեռք բերել բնակարան։ Շարունակելու ենք ավելացնել այս տարի միայն այն տարածքներում, որտեղ ստանալու ենք բարձրացակ լավագույն որակ։ Այդ տարածքներն են Լեռնային Ղարաբաղը եւ Տաուշի մարզը։ Թութունի մշակումից Grand Holding-ը բացառվում է հրաժարվի, ասում են իրենց ընկերության շնորհիվ ծխախոտը Հայաստանում դարձել է այն բացառիկ ապրանքը, որի արտահանումն այն էլ քարակի ծավալով գերազանցել է ներկրմանը։ Մեկ տարվա կտրվածքով 65% աճել արձանագրել են քաղցր բիզնեսում։ Ֆիրմային վարդագույն փաթեթավորմամբ երկրից դուրս վաճարքի են տարել 1370 տոննա կոնֆետ, հրուշակեղեն, 2014-ը վճարած 26 միլիարդ դրամ հարկով եւ 15 միլիոն դոլար ներդրումով փակող Grand Holding-ը նպատակ է դրել դառնալ հայկական ծագմամբ առաջին անդրազգային ընկերությունը, ինչին հասնելու համար պատրաստվում են արտադրություններ հիմնել աշխարհի մի շարք երկրներում։ Դա հատուկ հայտարարում են Չիլինի հայաստանյան բիզնեսի կամ ընտանեկան բիզնեսում այլ սեփականատիրոջ ավելանալու հաշվին։ Միայն սեփականատերը Grand Holding-ը եղել է Վարդանյան ընտանիքը։ Այսօր էլ է այդպես վաղնել է այդպես լինելու։ Խոսքը վերաբերում է Երևանի կոնյակի գործարան, մեր գրուպ ՋՇՇ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության, Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոնին, Դուստր Մարիաննա սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանը, Դիլիջան հանքային ջրի և Գյումրի գարեջուր սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունների։ Նախարարի թվարկած 6 ընկերությունները շուտով մրցանակ կստանան հենց նրանց թողարկած ապրանքն ու մատուցած ծառայություններն են ճանաչվել որակյալ 2014 թվականի համար։ Մյուս տնտեսվարողներին կառավարությունից փոխանցում են առևտրականների մասով նորից լրամշակել են շրջանառության հարկը, քանի որ երկրից արտահանվող ապրանքի այս փուլում կրճատված ծավալը այնուամենայնիվ գերազանցել է կանխատեսումը։ Գործարարներին վճարած ավելացած արժեքի հարկը առանց ուշացումների հետ վճարելու նպատակով լրացուցիչ 4.5 միլիարդ դրամ են առանձնացնում։ Իսկ սկզբան են նախատեսվածից շատ պետությունը գումար կտա նաև յուղվարկերի տոկոս միջեցնելու սուբսիդավորելու գործին։ Եթե այգի անասնագոմի անվան տակ հայկական հնարամտությամբ այլ ծախսեր ֆինանսավորված չլինեն,
Անցած տարի այս ծրագրով փաստացի 69 միլիարդ դրամ էժանփող է գյուղեր մտել։ Հաշվի առնելով ծրագրի կարևորությունը, որոշվել է այս տարվանից տրամադրվող վարկերի 4-ի փոխարեն սուբսիդավորել 6%-ային կետով, վերջնական տոկոսադրույքը կկազմի 8%։ Մեկնարկում է կուտակային կենսաթոշակի այն գումարների վերադարձը, որոնք 2014-ի հունվարից հունիս ամիսներին գանձվել էին մասնակցի աշխատավարձից, բայց այդպես էլ կախված էին մնացել գանձապետական կամուրջ հաշվին ու չէին փոխանցվել ռեեստր վարողին։ Հիմնադրամի տարածած հաղորդագրության համաձայն, գործատուներն այս օրերին կուտակային վճարների, այսպես ասած գերավճարների վերաբերյալ ծանոթություններ են ստանում հարկային տեսչություններից։ Պետք է դրան պատասխանեն դիմումով, ինչից հետո 15 աշխատանքային օրվա մեջ գերավճարի ընդհանուր գումարը կփոխանցվի ընկերության բանկային հաշվին, որտեղից էլ կկատարվի փողի բաշխումն արդեն աշխատակիցների միջև։ Հարցերի համար գործում է թեժ գծի հեռախոսը համար 114։ Ամերիկահայերի կազմակերպած բոյկոտի ու ճնշման տակ Starbucks ընկերությունը ներողություն է խնդրել սրճարանները Թուրքիայի դրոշի Մահիկ Աստղով հյացող հայկական տարասակաց աղջիկներով պաստառապատելու համար։ Ինչու հիմա եղեռնի 100-երորդ տարելիցի տարում և շահադիտական ինչ նպատակով է սուրճ նախաճաշի հանրահայտ Starbucks ցանցը կասկածելի գովազդային ծառայություն մատուցել Անկարային հայտնի չէ, բայց որ սա թաքնված հակափիար է, վկայում է հանգամանքը, որ գործը փորձել են գլուխ բերել։ Հայերի աչքից հեռու շրջանցել են հայաշատ օրինակ Գլենդելյան սրճարանները, դա սակայն խայտառակ գործակից Starbucks-ին չի փրկել։ Starbucks-ը պատասխանավ, որ մենք ներողություն ենք խնդրում։ Այո, ուզում ասել, որ ուրցել են պայքարը, պետք է ավելի արդյունավետ լինի և ավելի ակտիվ իրականացվի։ Կաշառակերությունն արմատախիլ անելու համար ենթակառուցվածքային բարեփոխումներից բացի քաղաքական կամքն է կարևոր, հայտարարեց արտարադատության նախարարը, երբ գործադիրն ընդունեց երկրում ևս մեկ հակակոռուպցիոն օղակ ստեղծելու նրա առաջարկը։ Մի խումբ նախարարներից ու ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցությունների ներկայացուցիչներից ձևավորվող խորհուրդը գլխավորելու է վարչապետը։ Կտակին վերաբերող քննարկումից հետո Հովիկ Աբրահամյանը Հովանես Մանուկյանին հանձնարարեց առաջիկայում նվազեցնել նոտարի ծառայության դիմաց գանձվող 12,000 դրամ։ Իդեպ գիրք նվիրելու օրն անցկացվող նիստին վարչապետը նախարարների համար անակնկալ էր պատրաստել։ Վահան Հովանիսյանի Մանդիլյոն վեպն է, հույս ունեմ ժամանակ կգտնեք կկարդաք, ասաց։ Առակների գիրք Հովանես Սիմոնյանի հեքիաթների։ Առակ, ոտանավոր թե հեքիաթ նախընտրող փոքրիկ ընթերցողների համար Խնկոապոր անվան գրադարանում 11-րդ անգամ բացվել է մանկապատանեկան գրքի ցուցահանդես վաճառ։ Հովանես Թումանյանի պատվին նրա ծննդյան օրը նշվող գիրք նվիրելու օրվա կապակցությամբ բացված տոնավաճառին ներկայացված են հայկական 10-ից ավելի հրատարակչությունների լավագույն գործեր։ Ցուցահանդեսային գրքերը հնարավոր կլինի գնել 3 օր։ Բավականին ձերջված գներով են վաճառում գրքերը, բացի այդ նվիրատվություններ են լինում, հրատարակիչները հատուկ պատրաստած փաթեթներ ունեն։ Փետրվարի 19-ին Nasdaq OMX Armenia-ի հարթակում արտարժույթի առուվաճարկ չի իրականացվել։ Փետրվարի 20-ի համար տարադրամային շուկայում կենտրոնական բանկի սահմանած միջին փոխարժեքները հետևյալն են։ Թանկարժեք մետաղների համար էլ Արջին բանկն առաջարկում է հիշյալ գնանշումները։